Հյուսիսային Կորեան կտռեստի։ Համացանց չկա։ Մը վիդեո եմ անում, չգիտեմ, կարամ միանամ, ես որ սաղ օր չեմ կարողացել միանամ, VPN-ները լրիվ բլոկված ա։ Մի պահ միացա, ամբողջ համացանցը էն հիվանդ երեխեն, որ Փաշինյանի նկատմամբ էդ գործողությունն արավ, սա բոլորը դրա մասին ա, վերակենդանացման բաժնում ա, էս մի բան ա, էն մի բան ա, ժողովուրդ ջան, ուրեմն ճիշտը սենց ա։ Ուրեմն սրանի մի 10 օր առաջ Սյունիքում երեք երիտասարդ, երեքն էլ 22 տարեկան, վթարի ենթարկվեցին, մահացան։ Ես տեղադրել էի, նկարներով, բանով տեղադրել էի, հա, մարդիկ, իմ ընկերները, բանը, ափսոսանք էին հայտնում, բան, էս, էն, ու դրանով վերջ։ Ոչ մեկը, էդ երեք հատ առողջ 22 տարեկան տղերքի համար ոչ ընդդիմություն, ոչ մեկը, ոչ մեկը դրանց մասին, ոչ մի բան։ Հիմա ինչու համար եմ սա ասում։ Էս հիվանդ երեխուն մտածված բռնեցին, հետը պայմանավորվեցին էս ընդդիմադիրները, տարան էդ երեխուն օգտագործեցին, օգտագործեցին հենց վանքում Փաշինյանի դեմ, օգտագործեցին ուղղակի։ Արա, ախր վերևն Աստված կա, այ լրբեր։ Տարաք օգտագործեցիք, հիմա էդ երեխեն ինչ ա, առողջականը վատացել ա, լավ իմանալով, որ հիվանդ երեխա ա, տարաք օգտագործեցիք։ Էդ օգտագործողին, էդ օգտագործողին, ով որ օգտագործել ա, նրան արդեն բաց են թողել։ Հասկանում եք։ Դրա լրիվ պատասխանատվությունը նրա վրա ա։ Բայց այսօր ընդդիմադիրները դրել են, այ, իշխանությանը, իշխանությանը, իբր Փաշինյանը ոստիկանապետ ա, կամ ես իմ դատախազ ա, դատավոր ա, ամեն ինչը Փաշինյանն ա մեր երկրում։ Ուրիշ մարդ չկա։ Գիտեն, թե Քոչարյանն ա, Փաշինյանին Քոչարյանի հետ շփոթել են, կամ են Սերժի հետ, Նարիմանովի։ Շփոթել եք ուղղակի։ Հիմա ժողովուրդ ջան, ինչ եմ ուզում ասեմ, էն առողջ երեխեքը գնում են, ոչ մեկի, ոչ մեկը ոչ մի արձագանք։ Մի հատ ես ուշադիր եմ էլի համացանցում, ոչ մի արձագանք։ Հիմա այս հիվանդ երեխուն բռնել, առավոտից իրիկու հիմա քլնգում են իշխանություն, իշխանությունն էս ինչ արավ։ Ինչի տարաք օգտագործեցիք էդ երեխուն, արա։ Հիմա ճիշտը ո՞րն ա։ Вообще անամոթներ եք, զզվելի եք։ Եթե գիտեք, թե ազգը, ժողովուրդը, բնակչությունը չի հասկանում նման քայլերը, դուք սխալվում եք, լրիվ էլ հասկանում են։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, այս էս բաներ էլի, մտածում ես, ասում ես, լավ, մենք էս ինչի էլի սենց, էս ինչ ազգ դառանք մենք, էս ինչ վիճակ ա մեր վիճակը։ Բա եթե մի հատ երկրի վիճակ շատ ծանր ըլի, արա էսքան մարդ կուզի իշխանության գա, հա՞։ Եթե լավ գիտեն երկրի վիճակը ծանր ա, ինձ ձրի տու, ես չեմ ուզում։ Հասկանում եք, ինչքան շուն ու շանգյալ կա, սա ուզում են գան իշխանության։ Մանավանդ նրանք, ովքեր որ արդեն 20-30 տարի եղել են ու այս երկրին ոչ մի բան չեն տվել։ Էս երկրի համար ոչ մի բան չեն արել։ Երկիրը աղքատացել ա, իրանք հարուստացել։ Ոնց էն գեներալ Լեբեդն ասեց, Люди должны обогащаться вместе с государством։ Հասկանում եք։ Դուք հարստացել եք, երկիրը աղքատացրել։ Դուք հիմա դուք ուզում եք իշխանության գաք, որ ինչ անեք։ Ինքն էլ սենց հիվանդ բան երեխան ստանում եք, օգտագործում, ու մեկ էլ իշխանությանը մեղադրում, թե հիվանդ երեխուն բանտարկում են, հա։ Այսօր էսքանը, ժողովուրդ ջան, էսքան բան, մեկը համացանց չկա, որ երկար անեմ, չի էլ լինում, ոչ մի բան չի լինում։ Ասելու էնքան բան կա, արա, որ մեկն ասես է, որ մեկն ասես, որ մեկը թողես։ Առավոտից իրիկու որ խոսաս, խոսալու բան կա։ Լավ եղեք, առողջություն եմ ցանկանում բոլորիդ, ժողովուրդ ջան։